հետհայաց ձևով մենք հասկանում ենք մի բան, որ 99 թվականի հոկտեմբերի 27-ին տեղի է ունեցել կրկնակի ողբերգություն։ Ոչ միայն գլխատվել է պետությունը եւ զավթվել կազմակերպված քրեական խմբավորման կողմից, այլև զավթվել է նաեւ եկեղեցին։ Եւ մինչեւ հիմա, եթե պետության զավթման հետևանքները միայն մասամբ է հաղթահարված, ապա եկեղեցին մնում է այսպես դեռ չփոփոխված որևէ ձևով։ Ի վերջո, եկեղեցու բարձրաստիճան վերնախավը օրհնել է բոլոր կեղծված ընտրությունները, այդ ընտրությունները կեղծողներին, այդ ընտրությունների ընթացքում իրենց հաղթող հռչակածներին եւ ժողովրդի ընդվզման դեպքում էլ դեմ է դուրս եկել այդ բոլոր շարժումներին, որոնք ուղղված էին կեղծված ընտրությունները անվավեր ճանաչելու։ Այդ թվում նաև մարտի 1-ին 2008 թվականին։